Հարգելի փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, հարգելի տիկին Գասպարյան, կներեք, ձեր ChatGPT փաթեթը ի՞նչ է։ Կարող է պրոն, որ առնեք ChatGPT օրինակ, մինչև 2016 թիվ հետ գնա ու ասի, որ 2016-ին էլ է պատերազմ եղել, թե հետ չի գնում։ Բայց որ ասեցիք էլ, ասեք ChatGPT-ին հարցրել են, պատերազմներ երբ են եղել, ասեց 20 թվին ճիշտ է, 21, 20, 16 թիվը չասեց։ Ձեր ամբողջ քաղաքականությունը դրա մասին է, ժողովուրդ ջան, 18 թվից առաջ ձեր համար կյանք չի եղել։ Ասում է, անվճարունակ էիք այն ժամանակ։ Այդ որպես տենց վիրավորանք է, որպես տենց փորձում են խոցեն, էլի, հասկանում եք, ասում է, դուք անվճարունակ էիք այն ժամանակ։ Հարգելի գործընկերներ, մեծ հաշվով Հայաստանի Հանրապետությունում աշխատող, նորմալ, տենց ինչ որ միտեղ ենթադրենք ուսուցիչ աշխատող, չգիտեմ, նույնիսկ տեղ-տեղ գուցե դասախոս աշխատող մարդը, օրինակ, պարոն Վարդևանյան, ձեր փաստաբանական ծառայությունը մի գործի շրջանակներում ինչքան է կազմում։ Ասենք, նայում եմ 40 միլիոն անցած տարի ստացել եք։ Հիմա ուզում հասկանամ, այդ ինչ պետք է աշխատեինք, որ կարողանայինք պարոն Վարդևանյանին, օրինակ, ինչ որ մի գործի շրջանակներում ներգրավեինք։ Եղել է, շատ դեպքեր ա եղել, դատի են տվել, բան են արել, փաստաբանական ծառայությունների վճարների թիվն ենք նայել, այն ամենամեռածը, ամենակիչը 700,000 դրամից է սկսել մի գործի շրջանակներում։ 700,000 դրամից։ Ասում է, մեր բանը, քաղաքացիներին ստիպում եք, որ ավել վճարեն։ Չի ասում, որ 700,000 դրամ փող են ստացել մի գործի շրջանակներում, 5% հարկ են վճարել, երբ որ մարդը, ասենք, 150,000 դրամով ինչ որ աշխատանք արել, բայց 20%-ից ավել է վճարել, ասում է, ստիպում եք, որ քաղաքացիները ավել վճարեն։ Էխի են քաղաքացիները ավել վճարում։ Ուղղակի դա ավելի շատ հարկ տվեք։ Խի գինը բարձրացնում, ասենք 700,000 դրամը քիչ է, հարգելի գործընկերներ, ամենայն հարգանքով, ամենայն հարգանքով եւ պարոն Ֆարմանյան, այդքան խոսացիք, մի վայրկյան ձեզ չընդհատեցի։ Պարոն Ֆարմանյանը բան է անում, ասում է, Եռապատերազմի կուսակցություն, նոր բան են գտել, փորձում են տենց պրոյեկտ են, բայց շատ լավ, հարգելի գործընկերներ, ուզում եք իմանաք դուք ինչի կուսակցությունն եք։ Եկեք ձեզ ասեմ դուք ինչի կուսակցությունն եք, բայց դա ասելու համար նախ եկեք ֆիքսենք, որ դուք նոր հանրապետական կուսակցությունն եք։ Պարոն Կարապետյան, որ այստեղ նստած եք, օրինակ, ձեր հայրը հանրապետական ֆրակցիայի ղեկավարն էր, կարծեմ ստեղ էր նստում, եթե չեմ սխալվում։ Հետո որ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն էր։ Պարոն Դարփինյանի հայրը Վանաձորի նախկին համայնքապետն է, ճիշտ է, պարոն Սուքիասյան, դուք կապ ունեիք, չէ՞, չունեիք, շատ լավ։ Պարոն Թամրազյանը, կարծեմ, հանրապետական կուսակցության հետ կապ ունեցել է։ Տիկին Սյուզաննա Ավետիսյանը, կարծեմ, նախկինում հանրապետական եղել է։ Պարոն Էդգար Ղազարյանը, պարոն Հարություն Մնացականյանը հայտնի հանրապետական կուսակցության անդամ է։ Պարոն, մի խոսեք տեղից։ Պարոն Էդգար Ղազարյանը ընդհանրապես երևի աշխարհի ամենահայտնի հանրապետականն է այս պահի դրությամբ, այն իր այն հայտնի ելույթով, որ մենք հանրապետականն ենք, հզոր անպարտելի ուժ։ Պարոն Անուշավան Մանուչարյանի հայրը Բերդ համայնքի նախկին ղեկավարն է, եթե չեմ սխալվում, էլի հանրապետական, ճիշտ է։ Պարոն Շիրազ Մանուկյանը հանրապետականի երիտթևի նախկին անդամ է, ճիշտ է։ Պարոն Հարություն Հարությունյան, դուք կապ ունեցել եք հանրապետ։ Այս մեկը փոստ էր։ Պարոն Թամրազյան, մի խոսեք տեղից։ Պարոն Վրույր Այվազյան, դուք կապ ունեցել եք առնվազն, չեք ունեցել, էս էլ է, զարմանալի դեպք։ Դե պարոն Մամիկոն Ասլանյանին եկանք, պարոն Մամիկոն Ասլանյանն է, բոլորդ է գիտեք, հանրապետական կուսակցության անդամ, խորհրդի անդամ եւ այլն։ Հարգելի գործընկերներ, ֆիքսեցինք, որ դուք հանրապետական կուսակցություն։ Ասեք, կուսակցական խմբակցության կեսից շատի անունը տվեցի, ներկայացրի, որ կապ ունեն, երկու դեպքում ասեցի կարծեմ, մնացածը ասեցի հաստատ։ Երկու դեպքում ասի կարծեմ, եթե կա պարզաբանում կտաք, ես կասեմ, որ սխալվում է, հարգելի գործընկերներ, ես Պարոն Ղազարյան, նստեք ձեր տեղը նախ։ Պարոն Ալեքսանյան, ձեզ հուշում են տալի, Արամ Վարդևանյան պետք է ասեիք, չեք ասել։ Վերջապես, իհարկե, պարոն Վարդևանյանը։ Այո, եւ իհարկե պարոն Վարդևանյանը միանշանակ։ Հարգելի գործընկերներ, ֆրակցիայի կեսից շատի անունը տվեցի։ Հետեւաբար դուք հանրապետական կուսակցությունն եք։ Դրա նոր ներկայացումն եք։ Ասում եք նոր ուժ եք, շատ լավ, դուք նոր հանրապետական ուժ եք։ Ահա, որ ձեր ուզածով էլ լինի եւ իրականությանն էլ համապատասխանի։ Եվ այսպիսով, երբ որ ասում եք եռապատերազմի կուսակցությունն եք, բյուջեն, պարտքը, բան, բա ձեր իշխանության տարիներին, հարգելի գործընկերներ, այդ պարտքը տենց ձեզ չէր անհանգստացնում։ Օրինակ, որ 7 միլիարդի պարտք էիք անում, բայց օրինակ պարոն Ասլանյանի ղեկավարած քաղաքում երևի երկու հատ ասֆալտապատ փողոց կար, այն է սովետն էր ասֆալտապատել։ Այդ ձեզ չէր անհանգստացնում, այդ 7 միլիարդի պարտքը։ Մի հատ գնացեք Վանաձոր, մի հատ տեսեք այդ քաղաքը ոնց է վերափոխվում։ Ձեզ չէր անհանգստացնում, դե պարոն Դարփինյանի հոր ժամանակահատվածն էլ հետը։ Ձեզ չէր անհանգստացնում, բայց այդ պարտքը որ աճում էր, բայց քաղաքը նույն ցեխի մեջ կորած էր։ Դուք ցեխոտ փողոցների կուսակցություն եք։ Ստեղից խոսում են սոցիալական բաներից, ասում է, աղքատությունը, աղքատությունը, աղքատությունը։ Քանի միլիոն, քանի 100 հազար մարդ է ձեր իշխանության տարիներին արտագաղթել Հայաստանի Հանրապետությունից։ Քանի 100 հազար մարդ է արտագաղթել ձեր իշխանության տարիներին։ Այդ Քոչարյանինն է հետն եք ասում քո։ Մենակ իրանց շատ է։ Չէ, չի կարելի։ Ես չեմ պահում, վերևում։ Հարգելի գործընկերներ, բայց ձեզ էլ չի կարելի։ Պարոն Մխիթարյան, հարգելի գործընկերներ, պարոն Մխիթարյան, տեսեք, ձեր գործընկերներն են ձեզ ասում, որ որովհետև կարգը որոշվել է, որ պահում ենք, չէ՞։ Դե այդ դեպքում լսեք գոնե ձեր խմբակցության քարտուղարին եւ մի ընդհատեք։ Ամբիոնից կգաք, կխոսեք։ Համեցեք։ Հարգելի գործընկերներ։ Եղոյան, պարոն Եղոյան, ձեզ էլ է վերաբերվում։ Կապ չունի, թվային տվյալ եք ասում, թե այլ տվյալ եք ասում։ Խնդրեմ, պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Ես կխնդրեմ մենակ վերջում մի քիչ ավել խոսամ, որտեվ այս խմբակցությունն էլ, մեր խմբակցությունն է ցավոք սրտի, ինձ ահագին խանգարեց։ Հարգելի գործընկերներ, սոցիալական բանից եք խոսում։ Այդ ինչ սոցիալական բանից եք խոսում։ Թոշակը 16,000 դրամ թողել գնացել են։ Այդ թոշակը սարքել ենք 56,000 դրամ բոնուսային բանով։ Ասում է թոշակը բարձրացել է ընդամենը 20%-ով։ Այդ ինչ մաթեմատիկայով եք հաշվում, որ 20%-ով է բարձրացել։ Այդ որ մաթեմատիկայով է 20%։ 16,000-ը որ դառնում է 46 ու պլյուս եւս 20%-ի հնարավորություն, դա դառնում է 20%։ Այդ ինչ մաթեմատիկա է։ Պարոն Ֆարմանյան, դուք էլ ֆինանսա-բյուջե, ֆինանսա-վարկային հանձնաժողովի նախագահի թեկնածուն եք։ Այդ ո՞նց է տենց ելնում։ Դուք ցածր թոշակների կուսակցությունն եք, հարգելի գործընկերներ։ Ցածր 16,000 դրամ, այն որ ասում է կարաք 60,000 դրամով ապրեք։ Բա ինչ փորձել եք 18 թվին 16,000 դրամով ապրեք։ Բա փորձեիք, բա ինչ չեք փորձել, հարգելի գործընկերներ։ Ասում է եռապատերազմի կուսակցությունն եք։ 16 թվականի ապրիլյան պատերազմը որ եղավ։ Մի հատ կհիշեք հետո նաև ձեր հետ կապ ունեցող Կարեն Կարապետյանը ինչ ասեց տանկերում բենզինի եւ դիզելի մնացածի հետ կապված։ Կարեն Կարապետյանն էր, հո պարոն Վարդևանյանի ղեկավար, ում մոտ պարոն Վարդևանյանը օգնական էր, ես չէի։ Եղոյանը չէր նույնիսկ, սենց ասեմ, ահա։ Ոչ ես էի, ոչ Եղոյանը։ Կարեն Կարապետյանն էր։ Ասես տանկերի մեջից բենզինը չկար, գողացած էր։ Հետևաբար դուք տանկերի մեջից գողացած բենզինի կուսակցությունն եք, հարգելի գործընկերներ։ Երբ որ դուք թողեցիք իշխանությունը, այսինքն դուք չթողեցիք, ժողովուրդը վերցրեց իշխանությունը վերջապես ձեզնից, հանրապետականներից իշխանությունը, հարգելի գործընկերներ։ Հայաստանի զինված ուժերում գիտեք ինչ վիճակ էր։ Դուք գիտեք ինչ զենքեր էին Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Եթե այդ զենքերի մեծ մասը կարելի լիներ մետալալոմ անվանել, դա շատ, ինձ թվում է, շատ տենց դրական մի բան կլիներ, հարգելի գործընկերներ։ Հետևաբար դուք մետալալոմը բանակ բերած ու զենքի տեղ խուրդած, կներեք, հազար ներողություն այս բառի համար, կուսակցությունն եք, հարգելի գործընկերներ։ Եվ վերջապես, հարգելի ընկերներ, ես այստեղից խնդրեցի, որ Տիկին Ղահրամանյանը չօգտագործի խմբակ բառը, վերևից խնդրեցի, որովհետև անկեղծ եմ ձեզ ասում, ես չեմ ուզում ամեն անգամ գամ այստեղ կանգնեմ, ասեմ քաղաքացիական պայմանագիր խմբակցություն, փոքր-ինչ ավելի մեծ փոքրիկ խմբակ եւ փոքր-ինչ ավելի փոքր փոքրիկ խմբակ կուսակցություն։ Անկեղծորեն եմ ասում, չեմ ուզում դա անեմ, որտեղ սա լավ տեղ չի տանելու։ Այնպես որ խնդրում եմ դա չանել։ Ու ամենավերջում, հարգելի ընկերներ, եւ ամենավերջում, հարգելի ընկերներ, դուք ասում էիք ու խոստանում էիք, որ դուք ունեք հաջորդ վարչապետ, դուք վերցնելու եք իշխանությունը, դուք բերելու եք վարչապետ, բայց ձեր վարչապետի թեկնածուն որպես այդպիսի մինչև հիմա նույնիսկ չի հրաժարվել իր երկու քաղաքացիություններից, մինչև այս պահը չի հրաժարվել։ Դուք խոստանում էիք, որ դուք ոչ մի կապ չունեք Քոչարյանի դաշինքի հետ, բայց դուք մտել եք խորհրդարան ու դուք առաջին օրվանից գերսինխրոն աշխատում եք իրար հետ։ Հիմա եթե ուզում եք մեզ համոզել, որ եթե հանկարծ դուք ստանայիք մեծամասնություն, երկուսով սինխրոն չէիք աշխատելու, չգիտեմ մեզ ինչի տեղ եք դնում, հարգելի գործընկերներ։ Ակնհայտորեն դուք միասին էիք աշխատել ու ակնհայտ է, որ ձեր իրական թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն էր լինելու։ Շնորհակալություն։ Վիլեն Գաբրիելյան։